Բան Ղ. Ի խորոց սրտի, խօսք Աստծոյ հետ։ Ով բարեբանուած Աստուած երկնաւոր, միակ Արարիչ, Տէր ամենակալ, մեծութիւն ահեղ, օրհնեալ գթութիւն, ողորմածութիւն խոստովանելի, երկրպագելի բարերարութիւն, խնամարկութիւն պաշտելի, տօնուած մարդասիրութիւն, խնկեալ պահապան, բարձրեալ անքնին, մօտիկ կամարար, անխեթ ապաւէն, սրտի սփոփանք, վշտի փարատիչ, ցաւի ամոքիչ, լքման սպառում, պարտքի վերացում, կարիքի դարման, կրքի կարգադիր, խօսքի յարմարող, լեզուի սանձարկու, շնչի պարփակող, հագագի հաստիչ, մտքի ամփոփիչ, կամքի կրթարան, յուզման կանխարգել, մրրկի հանդարտում եւ խաղաղութիւն վարանումների, որ ամենընթաց ինքնիշխանութեան թեւերը բռնած, իմաստութեամբ քո նուաճելով միշտ ուղղում ես առ քեզ։ Ով երախտաւոր միշտ գոհաբանուած, որ քո հեզութեամբ անհպարտական ու երկայնամիտ, անճառ հրաշքով սրբերի մէջ ես հաճութեամբ հանգչում, թագաւոր բոլոր արարածների, ըստ ամենայնի ճանաչուած գթած, սկզբնահայրդ ու նախաշաւիղ սիրոյ ընթացքի։ Կեանքի ճանապարհ, որ քեզ դիմողիս առաջնորդում ես քաղցրութեամբ դէպի քո լոյսը վերին։ Ով ձեռնկալու ամենավստահ, որ թոյլ չես տալիս գայթողիս բնաւ ի վայր կործանուել։ Յոյսի կերպարանք, որ երեւում ես որպէս ճշմարիտ մի առհաւատչեայ աղաչողներին։ Հանգստացուցիչ ապաւինութիւն, որ վտանգի ու դատապարտութեան չես մատնում երբեք։ Ով ազատութիւն շնորհապարգեւ, որ տալիս ես ճոխ, առանց փրկանքի փոխատուութեան։ Աննախանձ, շռայլ առատատրութիւն, որ ճոխացնում ես հողանիւթս անարգ, անհասհիտ փառքով։ Ով պայծառութիւն անբիծ, անստուեր, որ ճաճանչով քո վսեմ բարձրութեան պարածածկելով, ծաղկեցնում ես կրկին թշուառիս։ Քաւիչ մեղքերի, որ փրկութիւնից մերժուածիս նախկին իր զուարթութեամբ կենսանորոգած, վայելչութիւն ես տալիս վերստին։ Ամենահնար դիւրահասուցիչ ամէն մի անբաւ գերամբարձութեան։ Դէպի խոստացուած վայելքներ տանող ամենավստահ ելարանն ես դու։ Երանութիւն ես անձկալի, որին գտնելու համար կենդանի շունչս կը տայի սիրով, ով անմահութիւն։ Անփոփոխ կամք ես, քաւութեամբ գերուս զօրացնելու, ով ամենագով։ Կենաց դեղն ես դու անսխալելի, որ մեռեալներին լիովին եղծուած կենագործում ես սքանչելապէս։ Ամենաստեղծ աներկբայելի, որ հրակէզին, քամուն տուածին եւ գազաններից լափուածին անգամ վերստեղծում ես մի ակնթարթում նախկին կազմութեամբ ողջ ու անթերի։ Դու անզուգական ապաւէնն ես այն, բոլորի համար համարձակելի, որով յիրաւի իբրեւ Աստծոյ պէտք է պարծենալ։ Զվարթ քաղցրութեամբ նայիր երկնքից յոգնաչարչարիս ամենակործան վտանգներին, Տէր, եւ ազատիր ինձ հեծեծանքներից այս դառնակսկիծ, հանգստացրու, տուր անդորրութիւն եւ վրաս խուժող գումարտակներն այս սատակիչների, լինեն դրանք թէ նենգ, չարահնար, դժնի զէնքերով սպառազինուած խոլ մարտիկների գնդեր դիւական, թէ քեզ ատելի աղծապիղծ մեղքեր զանազանակերպ, թէ կորստական ու վատնիչ հետքեր ախտ ու ցաւերի, կտրիր, հան, վանիր, խափանիր ի սպառ, անսահմանօրէն հալածիր հեռու ու տարագրիր կրկնապէս, մատնած անդարձ կորստեան եւ կանգնեցրու, հաստատիր որպէս կեանքի նպատակ, ամուր մահարձան նշանը խաչիդ, ապաւինածիս փրկութեամբ ի քեզ։ Մեծ ահաւորիդ անպարտ, անպատիր ու ամենահաղթ հրաշագործմամբ թող քանդուեն բոլոր այս գաղտնածածուկ որոգայթները սատանայական, մերկանան չարի խարդաւանքներն ու գայթերը չքուեն, հնարադրուած թակարդներն ամբողջ լինեն խայտառակ, երեւան հանուեն խայծերը կարթի, բացուեն նենգողի ծուղակներն անտես, վերանայ վարմի ամէն ծածկ ու քօղ, որոմնաբոյսերն այրուեն տապահար, բռնացողների դաւերն ստանան անէծք ու նզովք, ծուատուի ցանցը խաբեբայական ի մահ որսողի, պարսուի պատռողի ամէն բարուրանք, զրպարտիչների զէնքերը հատնեն, ընկնեն սրերը մահ տարածողի, խորտակուած թաղուի սադրողի ամէն մեքենայութիւն ու տագնապողի կապանքները պիրկ քանդուած արձակուեն։ Թող երեսպաշտի կեղծ կերպարանքն իր բուն տեսքն ստանայ, ջախջախուեն մոլի յարձակումները ստահակների, ցիրուցան լինեն ուտիչ ցեցերի տարմերն անպատկառ, պառակտուած ցրուեն հրոսակները աւազակների, քայքայուեն խուժդուժ բարբարոսների հորդաները խոլ, քանդուեն ամրոցներն ստամբակների, կանխուեն լրբերի ամպրոպներն անզուսպ, փարատուի տարափն աղէտաբերի, ցնդի եղեամը չարափառութեան։ Թող որ խորտակուեն ամբարտաւանի եղջիւրները գոռ, բարձրաձողերը կեղծ դրօշների լինեն ջարդուբուրդ, փշրտուի յոխորդ գոռոզութիւնը բարձրահոնների, ետ շպրտուի խեռ ճակատողների ամէն դիմարշաւ։ Թող Բելիարի, թէ անմարմնական ու թէ մարմնաւոր զօրագնդերի դաշնը քայքայուի, մի ճամբով եկած եօթով ետ փախչեն, հենց իրենք ընկնեն ինձ համար փորած վիհն անդնդախոր։ Թող անցնեն անդարձ նեղչի ձմեռներն այս ձանձրատաղտուկ, կտրուի կապը միաբանութեան հանապազաջան աւազակների։ Թող շողոքորթի համբոյրը շողոմ ճակատիս միայն յարուցի նողկանք, խոշտանգիչների նետարձակումներն անհետ խափանուեն, սասանուի նաւը խարդախողների եւ ատամները կծոտողների արմատահանուեն։ Օրհնեալ փայտովդ կենարար, որին պրկուեցիր, Աստուածդ անըմբռնելի, այն բեւեռների սուրբ յիշատակով, որոնցով մահուան գործիքին գամուեց Արարիչդ համայն երկնի ու երկրի, տէրունական քո սրբազան արեամբ, որի շնորհիւ հսկայ վիշապին որսացիր կարթով, լեղու դառնութեամբ, որը ըմպելով կորուսչի թոյնը արտաքս թափեցիր, քո սարսափելի չարչարանքների պատմութեան թովիչ ճառագրութեամբ, որով լրբութիւնն ըմբերանելով, ամաչեցրիր հակառակորդին, անուամբ քո անհաս, անճառ, անմեկին, որից դողում են ու դատապարտվում սարսափահար ու սաստիկ սոսկումով եւ տեսանելի, եւ աներեւոյթ էակներն համայն։ Ահա այս բոլոր շնորհներով քո խոստովանողս թող որ ստանայ քաւութիւն, բուժում եւ պաշտպանութիւն։ Իսկ այն մահաբեր դառնաթոյն օձին, եւ ով որ դրդեց նրան չարութեանն իր տիեզերադաւ, թող լինեն դրանք սատակման պատճառ։ Դրանցով ինքը անբժշկելի տառապանքներով մատնուի կորստեան, բռնուի ու կապուի։ Թող որ Արարչիդ ողորմութիւնը միշտ լինի ինձ հետ, եւ շունչս ու հոգիս միաւորուեն քեզ յաւէտ անբաժան։ Արդ, աղօթահայց եւ աղերսաձայն մաղթանքները այս ով որ ընթերցի, ով որ պաղատի տիրասիրաբար, ծեր թէ երեխայ, կոյս, երիտասարդ կամ թէ աղախին, հաւասարապէս անաչառօրէն թող որ ստանայ քեզնից բարեգութ, պարտքից սրբուելու մասն երանութեան, մաքրուած նորից հաստուի վերստին անարատութեամբ, վերակերտուելով քո կերպարանքով անփոփոխելի։ Ահա տիրապէս մեծազօր, կարող, անիմանալի, անհաս, անպատում, նայիր հաճութեամբ այս արտասուահեծ ու կողկողագին հառաչանքներին, որ ընծայուելով շուրթերից բոլոր, սուրբ Աստուածածնիդ բարեխօսութեամբ ու խնդրանքներով համայն սրբերի մատուցւում է քեզ, ի սէր բարերար երկնաւոր քո Հօր եւ քո Սուրբ Հոգու, նրան փառակից ու կենդանատու։ Քանզի ամենքին դու ես ստեղծել եւ քեզանից է եղել ամէն բան, դու ես իշխում ու տիրում բոլորին, փառք քեզ բոլորից, մէկիդ էական ու անժամանակ երրորդութիւնից, հաւասարապէս փառաւորուած միշտ, յաւիտեաններից յաւիտեանս։ Ամէն։